Մերոնք գետը եմ կայք եթերում ես, շարունակում եմ, մերոնք շարք է բարև ձեզ, մի քիչ ձայնային տվյալներ ես այսպես ասաց, այսօր այն չի, մի քիչ խզված է, բայց հուսով եմ, ինձ լսում եք, ես չեմ կարող սպասել միջև ձայնս կարգի գա, մրսել եմ, այդպես էլ է լինում, և այսպես Գլենդենյան այգիներից, բոս այգիներից մեկում եմ, այնպես ընտրեցի, որ իմ թիկունքում գոնե գրադարան լինի, և իմ ձեռքում մի հետաքրքիր գիրք կա մի մարդու մասին, Վերես Սարուխանյանն է հեղինակը, վերնագիրն է Բացառիկը, այս մարդը ուղիղ 30 տարի, յուրաքանչյուր ամիս $420 փող է ուղարկել համահայկական հիմնադրամին, ուղիղ 30 տարի, 20 տարի հետո վերջապես բարեհաճել են գտնել այս մարդուն, Լևոն Քիրաջյանին և մեկ երկու շքանշան տալ, ուրեմն երբ խոսում ենք հայրենիքին, իդեպ Լևոն Քիրաջյանը ամենևին էլ, չգիտեմ, մեծ փողատեր, մեծ գործատեր, չգիտեմ մեծ գործերով չի զբաղվում, վարորդ է աշխատել իր ամբողջ կյանքում, այև հանդիպեցի, ասացի, պարոն Քիրաջյան, ինչու այդպես, ասաց, ես իմ հայրենիքն ա, ես այլ խնդիր չունեմ, այսպես տասնյակ տարիներ, մեր բոլոր հայրենակիցները և Ամերիկայից, և Ֆրանսիայից, չգիտեմ, աշխարհի բոլոր երկրներից, Ռուսաստանից փորձել են պետք լինել հայրենիքին, և իրենք ըստ իրենց պիտանի են եղել, ես Ռուսաստանում մի համայնքի ղեկավարի հետ խոսեցի, ասաց մի օր Քոչարյան Ռոբերտին հարցրեցի, ասացի, սև փողեր ենք տալիս, կամ մեր փողերի մասին շատ չի բարձրաձայնվում, ինչ է կանում այդ փողերը, ասում է գույնը գցեց, իբր բարկացավ, ասաց, դրանք բանակի փողերն են, մենք դրանով բանակն ենք կայացնում, թե ինչպես կայացրեցին բանակը, վկան իրենց ունեցած երեխաների միլիարդավոր դոլարները, թե ինչպես կայացրեցին բանակը Սերժիկ Սարգսյանը, վկան իր փեսամիշիկի և մյուսների ունեցվածքները, գողոնը դեռ ետ չեն տվել, ահա այսպիսի իրականություն ունենք, Ամերիկայի Միացյալ Նահանգներում հանդիպեցի մի զվարճախոս Վարսավիրի, ասաց, դառն անեկդոտ եմ պատմելու, ասացի, հետարքիր է պատմի, ասաց, նապաստակը թախվածքի փաթեթը ձեռքին գնում է, առյուծը ասում է, էդ ուր ես գնում նապով, ասում է, դե գնում եմ էս շիտուն, ոնց ասում է, էս շտուն ունի, ասում է, հա, էն էլ երկարգանի, պատշգամբով, այգով, տարածքով, ասում է, հլա գնանք տեսնենք, հասնում են տեղ, առյուծ նիրոք տեսնում է, որ շքեղ մի տուն երկարգանի, գազանները խորոված են անում, երկում են, պարում են, խոսում են, ասում է, բա, էշ նուր է, ասում է, էշը Ամերիկայում է, այսպես, դարը խնդուկ, դարը անեկդոտ, կամ Ամերիկայում է, կամ Ռուսաստանում, կամ չգիտեմ, էս է ենը, և երբ այսօր մենք խոսում ենք հայրենիքից, հայրենիքին նվիրում տված սփյուռքից, սփյուռքը սկզբունքորեն իր խնդիրը կատարել է, կազմակերպիչներն են, այսպես ասած, անվորու գլուխ եղել կներեք, մարդ չեն եղել, ստորեն եղել, լապել են այդ ամեն ինչը, ոչ բանակ են գզորացրել, են լաչինի ճանապարհն անգամ էլի սխալ էին սարքել, էլի տակովն էին արել, 4-րդ սորտի ճանապարհ էին սարքել, այն ինչ պիտի ավելի բարձրակարգ լինել, բայց տղերքը փող շինել սիրում են, անունն էլ դնում էին, թե բանակի համար են անում, ահա են իրականությունը, որ ունենք, և ահա են դառնությունը, որ սփյուռքում զգում են մարդիկ, վաղը կհանդիպեմ կամ մի քանի օրից, մի հարցազրույց Գլենդեր քաղաքի քաղաքապետ Քասախյանի հետ կզրուցենք իպետս, բայց այն ինչ այսօր զգում են մեր հայրենակիցները, ովքեր դառը դատել են, դատարկ են նստել, դա փաստ է, վկա, էշի անեկդոտը, ուրեմն ինչ պիտի անենք, երկու օր առաջ
imața ur, este hamer pitita, ce gândim, nașkin ca capet maruțiane, astu silum, calizen anhata ca hamer knirov, uzumem harțanem, vercin tarinderin, iert, petacanuren, este recav, Hayastani, ce gândim, gusanakan, așuvakan, ce gândim, nevaka hambere, pari, petacan, special asat, parahumbă, în ce caz mă pe petuciune, spiurchi e, pohadar țara beruciunere, ciști pahelu hamar. El pe ve caz mă chierpele, ai sor mă tatu mi ai dmasit. Te amen mecaz, merg al hiciară testelor, calpidigan haste în chestie, e merg pat chirațrat, arvestă patatenc spiurchi gălhit. Et patatat arvesti arciuncum, meg spiurchi în corțenum. Meg, berumen galizen martik, aghchikner, irents egat chegat tsutsadrelov, portsum gaitakrel, espes asats, vor tsagotorel linu. Yerken iphr matutsum, baremastutyunere tsutsanelov, Hayastani hanrapetutyuna nakhord tarinerin, de es verchi 5 tarinel mez nver, vochinch chi arel, spyurki et mshagutayin, lurch kaper hastatelu hamar. Voci ce are el, în caroti ierke, caroti hoscă, este berelu, paștonapes, Hayastani cogmit, hai petucean cogmit, ahate inciu, menchima, il rumandran, vor, hamaica ca, himna dramovel, cociarian robic nu se arzic sarxiane, inciarețin, ciarețin, talarețin, martic, ia sta în față. Avelin, inciuran hatnere în galis, este, asumen mes pohtăvec, Ertan Hayastana parkeng. Haskanum ek, et avanaki baliknere Hayastan parkogh chen, bayts spyurke el chigiti um havata. Ov inch patmakan paster e vkayakochum, te ay vor sa espes tini ke parkeng. Petutyuna piti esteh shat shat aveli aktiv lini. Et aktivutyan pakase spyurkum zgatsvum e. Et aktivutyan pakase hyastapestume martkats. Ինձ հանդիպում են, ասում են, բա ինչ է լինելու, բա ոնց է լինելու։ Ուրեմն Հայաստանում այն ինչ ճիշտ չի կատարվում, այն ինչ սխալ է կատարվում, ազդում է էստեղի մարդկանց վրա, այս վերջին դեպքերն էլ մեզ նվեր, չգիտեմ, միթե այս ճանապարհով ինչ-որ տեղ պիտի հասնենք։ Սփյուռքն էս պահին, այսպես ասած, կիսամասնատված ժողովուրդը մոլոր, հարցականները շատ, պետությունը ձերքերը կարծես թե լվացած, միայն փող են խնդրել, միայն փող հավաքել, անունը դրել, չգիտեմ, ես ենք կարոցում, են ենք կարոցում, դրանց գոնե 50%-ը չեն կարոցել։ Այսպիսի դառն իրականություն ունենք, մարդիկ կարոտ են ճշմարիտ, հայեցի, երկի է, խոսքի է, ու հատկապես պետական մոտեցման, մի ընկերոջ հետ զրուցում էինք, ասաց, դուք ոնց եք պատկերացնում, ոնց է ապրելու մի երկիր, որի 70%-ը քաղաքացիների դիմել են գրին քարտ շահելու համար։ Այսպիսի դառն իրականություն ունենք, ասել է, թե երկրում մենք պիտի փորձենք, իշխանությունները պիտի լինեն այնքան ճիշտ, այնքան ուշադիր, այնքան աշխատասեր, որ այստեղ տեղ հասնի, մարդիկ զգան ու տեսնեն, որ հարցականները չլինեն, բնականաբար ոչ ոք ոչ ոքին չի ասում, ռազմական գաղտնիքներ բացեք, երբ մի տեղ սոտքում մեր տղերքը հարց են լուծում, սփյուռքում հասկանում են, որ այնտեղ քնած չեն, բայց երբ մի ուրիշ դեպքում, չգիտեմ, մեկը վարչապետի տղային քարշ է տալիս ավտոն, հետո էլ գնում են, չգիտեմ, դատի են տալիս, հետո էլ ասում են, ախրզով ածի մորը ոնց կարելի է ձերբակալել, էդ էլ կա եվ են էլ, սփյուռքը շվարում է, մարդը շվարում է, մարդիկ ճշմարիտ մոտեցում են պահանջում, մարդիկ հույս են ուզում։ Ամենացավոտ ու ամենակարևոր հարցը, որ այստեղ ինձ հարցնում են, բա ոնց է լինելու Արցախի հարցը, Արցախի հարցը բոլորի համար, այսպես ասած, հարցերի հարցն է, ինչ ենք անելու, Նիկոլ Փաշինյանը Արցախը տվեց, հրաժարվեց,
եսպիսի հարցադրումներ են հնչում, սա են կարոզում նաև էստեղ որոշ կարոզիչներ, ուրեմն բացատրությունը մեկն է, բայց մեկի երկուսին այսպես ասած ասելով չէ, Արցախը ինքնորոշվել է ժամանակին միջազգային բոլոր չափանիշներով, այո, այն երկու բորոտները փչացրեցին մեր հարաբերությունները, Արցախին որպես բանակցող կողմ հանեցին ընթացքից, աշխարհը տեսավ ծիծաղեց ու մեզ չներեց, հիմա փաստի առաջ ենք կանգնել, Արցախը ինքը պիտի իր իրավունքների համար պայքարի, Արցախը ընդեղ տեղում, թե մենք ինչ աջակցություն կանենք ու արել ենք վկա մեր անցած տարիները, այո, ընդեղ տղերք են պետք Արցախը կազմակերպելու համար, Սամվել Բաբայանին գիտեմ, թող լինեն ավելի ուշեղները, ավելի բնդերը, պետք է Արցախը միավորվի, ամեն տված վնասի համար հինգը հետ տա, ու աջակցությունը մարդիկ գիտեն ինչ կանեն ու ինչպես, հացը հացարարին պիտի տան, Արցախը պիտի կրվի իր իրավունքների համար, Արցախն այդ իրավունքն ունի, վաստակել է, Հայաստանը պաշտոնապես չի կարող միջամտել, ցավալիորեն Հայաստանը կարող է տալ հնարավորություն, որպեսզի Արցախը իր բյուջեով էսովենով ապրի, իսկ մնացած հնարավորությունները ստեղծելու է ամուր արցախցին և ուրեմն կամավոր գնացած տղերքը, ինչի ճանապարհն ու ժամանակը գալիս է, Արցախը կա և մնալու է հայկական, բայց Հայաստանից ավելին պահանջել չի կարելի, Հայաստանն էս պահին իր 29,840 մետրի կրիմն է դեռ տալիս, կիլոմետրի կրիմն է տալիս, հասկանում եք, ու էս ամենին մեզ հասցրել են էլի էն երկու բախտախնդիր ավանակաբարոս տահակները, որոնց համար հայրենիքը ընդամենը բիզնես էր, ուրեմն պիտի լեզուները սեղմենք ատամներով և լուր հասունացնենք այն պայքարը, որի ձևն ու ձևը մենք գիտենք և որի ժամանակը գա ու կտեսնենք, թե ինչ կանենք, այսքանը այս պահին կուզեի ասել, հաջորդիվ կհանդիպենք գլենդելի քաղաքապետի հետ հարցազրույցում, առողջ կացեք։